Դադրիչ, քեռակնիկների սիրահարներ։ Քեռակնիկների սիրահարներ։ Քաղաքացիներն անեք ենթարկում։ Ինչու է քաղաքացին։ Մի խոչընդոտեք էլի։ Չենք խոչընդոտում։ Խոչընդոտում եք։ Խոչընդոտում եք։ Կասեք ձեզ ինչու եք։ Բայց ինչ հիմքով եք Ինչ հիմքով եք անում։ Մարդը ասում է կաթողիկոս Գարեգին երկրորդը զեղչել են։ Սխալ բան է ասել։ Ինչ որ մեկի քմահաճույքով ասում են, որ զեղչել են անունը։ Ինչ է տեղի ունենում ներսում։ Ուրեմն ներսում այն հատվածը, որտեղ որ կաթողիկոսի անունը պետք է տան, պատարագիչը, հետո սարկաֆագները, ինչ որ մեկը գրաքննել էր, որոշել էր, որ պետք է չտան։ Եվ մի խումբ հավատացյալներ գոռացին կաթողիկոս Գարեգին երկրորդի անունը։ Ու այդ բնականաբար, որովհետև զեղչում են, այսինքն պատարագը իսկական չի։ Ինչ որ մեկը մտել է, գրաքննել է այդ պատարագը։ Ու դրա համար Հայկին տարան։ Ներողություն, ներողություն։ Ում հրամանն է եղել, որ այդ տղային ձեռ Պարոն Խոդինյան, ինչու եք երիտասարդին նորից տարաք։ Մի րոպե զբաղված ենք, տեսակ ասեք։ Այդ տարել եք արդեն, դե ի՞նչ եք զբաղված։ Տարաք պրծաք։ Պարոն Խոդինյան, ինչու եք այդ մարդուն տանում։ Որ գոռում է կաթողիկոսի անունը, ուրեմն պետք է բերման ենթարկել։ Հիմա որ ես ասեմ վեհափառ հայրապետ, ինձ էլ եք բերման ենթարկելու։ Հա, հա։ Տեսա։ Ուրա 11։ Հովհաննես։ Հովհաննես, քեզ ինչու են բերման ենթարկում։ Հավանաբար տեսան, որ կաթողիկոսը Գարեգին երկրորդն է, դրա համար։ Գլուխը որ չխփեն։ Բայց պատարագը գրաքննած է։ Հեռու գնացեք։ Բայց պատարագը գրաքննած է։ Սա իսկական պատարագ չէ։ Հետ գնացեք։